Բարև ձեզ, բարեկամներ, օրը Կիրակի է, ինչպես ասում են եւ ավանդույթի համաձայն, մեր տաղավարում մենք միշտ հյուրընկալում ենք Կիրակի օրերին աստղաբան հոգեբան Լյուսյա Հակոբյանին, այսօր էլ նա մեր հյուրն է, բարև ձեզ, տիկին Լյուսյա. Օրը բարի բոլորիս, ամբողջ հայազգին. Շատ ուրախ եմ, գիտեք, որ նորից մեր տաղավարում եք, եւ պիտի ասեմ, որ մեր ունկնդիրները շատ ինքնատիպ հետաքրքիր հատկապես ձեր հետևորդները մարդիկ են, ասում են, պարոն Ղոշյան, տիկին Լյուսյան թող մի քիչ ավելի շատ առակների մասին խոսա, որովհետև նրա առակների մեջ շատ խոր իմաստ կա եւ շատ ուսուցողական են։ Ես առակագիր չեմ, ուղղակի ես ինքս եմ սիրում։ Բայց ես մոտ լավ է ստացվում, կարող եք ես դառնալ։ Անեկդոտներ եմ սիրում, նրան առակներն են, էլ է, բոլոր անեկդոտների մեջ ուսուցողական։ Այսօր մենք կունենանք, չէ՞, հնարավորություն մի քանի առակ էլ լսելու։ Հիմա մի անգամից առակ ասենք։ Չէ, եթե բան ունեք ասելու, ասեք, հետո անցնենք առակներին, լավ։ Ինչ-որ բան կա ցանկություն, վերջ-վերջո տարին մոտենում է ավարտին, մենք ինչ սպասելիքներ, ակնկալիքներ ունենք 2022-ից, ինչ-որ լավ բաներ ասեք, մարդիկ դրա կարիք ունեն։ Լավ բաներ կսպասվի իրոք, որտեղ համեմատած են տարիների 2021 թվականների 22 թիվը մեղմա լինելու, բայց ես դեռ պահում եմ, որտեղ այնտեղ մոլորակների փոփոխություն կա, ու աստրոլոգիայով տարին սկսվում է փետրվարի 2-ից։ Աստրոլոգիայով, դե բոլորը հովար մեկ նշում են, թող նշենք, ու շատ հարց են տալիս, ինչ շոր հագնեն, ինչ վագր, սեղանին ինչ դնեն, տոնածար դնեն, թե չդնեն, տոնածար հարկավոր է դնել, անկախ նրանից տանը երեխա կա թե չկա, որտեղ ինքը տոնի ծառ համարել է, որտեղ մինյան ուրախություն չի տա, Հիսուսի խորհրդանիշն է մշտադալար, մի անգամ խոսել եմ դրա մասին տոնածառի, իսկ շորերի հագուստի ուտելի, ես իմ համար դրանք մանր անհեթեթ բաները, ես ավելի լուրջ բաները կողմեմ ու կասեմ, այն մարդիկ, ովքեր ինչ ունեն, ինչ սիրում են, թողնա հագնեն ու լավ կլինի, նորը լինի, հիմա կարող մարդը դա էլ չունենա, լավ լվանա, օսլայի, հարթուկի, մի քիչ լոծանելի կցանի ու հագնի ու նստի։ Իրեն պատկերացնի նոր հագուստով նոր տանը։ Պլպլան։ Եվ աղոտ քանի ընտանիքով, քանի հոգի կլինեն, հայր մերն ասեն, որ բարձանատեզերք մեր հայոց աշխարհի, որտեղ կլինեն բոլորը, միասին 12-ը խփելուց, հայր մերն ասենք, ոչ թե մտածենք, ինչ հագնենք։ Իսկ այդ չինական կառասկոպները, որ գրում են, քանի որ վագրի տարի է, ջրի ու սև, ջրային վագրը զորնա չգիտեմ, դե իրանք են տենց ասում, դա մերը չի, ուղղակի են հովազի շորերը չհակնեն, որը շատերը սիրում են։ Առնում են վագրի հետ։ Ես չեմ կարում, այն երիտասարդ տարիներին չեմ կարողացել այդ տեսակը ընդունել, չգիտեմ ինչը։ Մի ինքեր ունե այդ հովազի շորեր հակտողներին, ասում էր հովազածորի գերին է։ Հաղթան կանանյան։ Այդ ինչի են այդ ասում, որ հովազը, որ այդ շորերը հակտում է, ինքը տեսնում վատա լինում, որ իրա մորթին հանել են ու ինչ-որ բաներ են կարում, պայուսակ կլնի, կոշի կլնի, թե անկողին կլնի, անկողին է հովազը, պատկերացեք, այդ մարդ ինչ երազներ տեսնի, ջունգլիներում լինի։ Այսպես, տարին 22 թվականը վատ չի, ինքը ձկան տարի է համարվում, յոպի ձեր մոլորակով են նա, ես հիմնականը մոլորակներով եմ աշխատում, ոչ թե տարիներով, տարիները դա կառուցվածքային կառասկոպա, որ մի տարին ինչ Հայրյանից ներկայացնում, ով աշխատում է, թող աշխատի, հետո ինչ-որ 12-21 էլ է թվերի մասին ամբողջ Facebook-ը դա գրած, դա էլ իմ համար այդքան լուրջ չի, այդ մայաներից եկած բաներն է թողանեն, դե մեկին առանց իմանալու տարածում են, որ իրանց էջը նայեն, թողանեն, էլ իմ համար դա այդքան էս լուրջ չեմ համարում, ինչի համար, եթե մենք հավատում ենք տիրոջը, պետք չի տենց բաների վրա ուշադրություն դարձնել, պետք չի, վախնել է դա, եթե մարդու մեջ վախակա, ինքը տիրոջը չի հավատում, եթե մարդու մեջ չարությունը, նախանձը, բամբասանքը կա, էլի նորից, մենք հարվածներ ենք տալի դեպի վերև, ճիշտ չի դա, կիսատպռատ հավատները, թող իմանա ամեն ընտանիք, թող իմանա տերը, որ իր տան հայրն է, տան ղեկավարն է, ու ինչ կա իրան դիմում է, իսկ հայրը ընտանիքին չի պատժում, դիտողություն անում, անկատողություն անում, անկյուն կանգնացնում է, բայց չի շպրտում, տանակը չի դնում, խեղտում, չի թույնում, վատ բաներ չի անում։ Ընդհակառակը միշտ հասնում, օգնության ձեռք է մեկնում։ Այո, բայց այսպես մի բան էլ կա, մենք շատ ենք խնդրում տիրոջից, ոնց որ մի երեխա իր հորից ամեն ինչ ուզի,
Պապա ուզում եմ տուր, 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 ուզվոր ենք, ուզվոր ամբողջը ուզում, տուր, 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 բայց մենք ինչ ենք տալիս, մենք ինչ ենք տալիս, մենք պետք է բնությանը, մենք պետք է տանք չապական ենք, բնություն էլ տիրոջ կողմից ստեղծածա չէ, որ 6-որ երկիր արարեց, 7-րդ օրը հանգստացավ, շատ անգամ էլ եմ ասում, քանի որ տոն էր համարվում 7-րդ օրը կիրակին ու մեր պատարակները շատ անում ու շատ-շատ լավ է դա, բայց լավ կլնի, որ քահանան ուզում եմ, դա անպայման ասեմ քաղաքականության մեջ չմտնի, որ աղանդավորները չշատանան։ Ու լավ կլինի, որ օտերը ոնց որ առաջներում եկեղեցի գնալ իրոք տոն են համարվել, միշտ լողացել են, մաքուր հագնվել են ու ճեմել են, ճեմել են եկեղեցին։ Այդ ինչ լինի, հաճույքով գնա, սիրով գնա։ Մարդ միշտ սիրով պիտի գնա աշխատի։ Ամեն ինչը, բայց Տեր ընդեղ չի, մեր մեջը։ Ուղղակի եկեղեցին հավաքատեղի է, ընդեղ շատ անգամ էլ այդ գնում են տեսնել ով ինչ եկել, ինչ հագել, էլ ու բամբասելու տեղ է համարվում, դա կապ չունի։ Ամեն մարդ ստանում է իր հավատքի չափով։ Ինչին ինչ կանով, տեսնում ես, տալիս ես, նույն էլ ես 12 թվերը, որ ասեն, շարում են 21-ը։ Նումերալոգիա ամենակարևորը, համարները գոլդ, ոսկին գոլդ, չգիտեմ ինչ գոլդ։ Ես էլ 21-ի ծնունդ եմ, եթե իմ պատկերացմամբ հաշվում 21-ը, 2-ը, 1-ը, 3-ը, հայր որդի և Սուրբ Հոգի, վերջ, թող ոչ ոք ինձ ոչինչ չապացուցի, Սուրբ երրորդություն, հայր որդի և Սուրբ Հոգի, ես էտենց եմ պատկերացնում, չնայած դե գիտեմ թվերով ինչ են գրում նումերալով, ամեն մարդ իր համար փոքրիկ գիտություններ է ստեղծել թողանի, նորից կկրկնեմ, ամեն մարդ իր հավատքի չափով ստանում է։ Գիտեք, տիկինուսյա, մենք հիմա այս կարևոր թեմայից սահուն հնչում ենք անում առակների թեմային, որտեղ առակները, մեր ունկնդիրները իսկապես սպասում են ուրեմն։ Շատ լավ առակ եմ գտե, շատ լավ առակ, բայց ամիջապես արտագրեցի, ստեղից եմ ուզում կարդամ, այդքան չի կարող գրեի, հոգնում եմ, այս մեր տան հարցը այդ Գագոն, Գագոն համը հանրեցի, շատ եմ հոգնում, վայ Գագո, Գագո, ինձ ընդեղ գրել են Գագոնով է, Հարկադիրի աշխատողն է Գագոն, Հարկադիրի Գագո ինչ են չանում, Հարկադուրի Գագո ինչ գիտեն, ինչի, որ ես ասել եմ իրանք անիցված է, իրանք ամեն ինչի պետք է պատրաստ լինեն, որ մտնում են տները մարդկանց հանում են, դիվադադար են անում, չհարգված, անիցված աշխատանքը, թող փոխեն օրենքը, մի բան անեն, բայց փոխելու են, Սատանն է ու 7 դուստրերը, ու իր 7 դուստրերը, այսենց մի առակը, Սատանան մտածեց ամուսնանալ 7 դուստր ծնել, ինձ զարմանալի է, չէ, որ նրանք մեծանալով հարսնացու դառնան մյուսներին ու իր տուն, այսինքն դժող կտանի դրանց փեսաներին, եւ ամուսնացավ մի կնոջ հետ, որը կոչվում էր անիրավություն, այնքան լավ առակա, որ ժամանակներին ուզում ես կարդա, ինքը գործում է, և որ լեզուներով, որ երկրի, որ ժողովրդին ուզում ենք, որից 7 դուստրեր ունեցավ, անիրավությունից 7 դուստր, են էլ աղջիկներ, առաջինի անունը դրեց հպարտություն, ու նրան կնության տվեց իշխանավորներին, տեսեք իշխանավորները հպարտը, ես եմ որ կամն եմ, երկրորդի անունը դրեց ագահություն, և նրան կնության տվեց մեծավորներին ու հարուստներին, էլ չեմ բացատրում, գիտեք արդեն, որ ագահություն, այո, որ հարուստները ագահություն է կատարել, երրորդի անունը դրեց խափեություն, այս է հետաքրքիր, տեսեք ում է ինչ անուններ տալիս, երրորդի անունը դրեց խափեությունն ու նրան կնության տվեց գրեհիկներին, որը շատ շատ, ու ես երկու տարին ավոր խապեություն է գնում, որ դրամարել ազգաժողում իրար ծեցում են, գրեիք են, գրեիք են, այդ պեսաներն են, պեսաներն են են տեղ ավակվել, պեսաներն են, չորորդը, չորորդ դստեր անունը դրեց նախանց, և նրան հարսնացրեց արվեստի մարդկանց, մենք երկուսս էլ կոմիտեում, ռադիո կոմիտեում աշխատել ենք ու այդ ցանց հետ շատ շփվել ենք այն ժամանակներին, միշտ նախանձ եղել է, մեր երգիչների մեջ, դերասանների, վայ նրան դեր տվեց, ինչ չտվեց, վայ նա անկավ առաջի պլան, ես չընկա, հիշում եք դերասանների, արվեստագետների, ինչի նրա կտավը վաճառվեց իմը ոչ,
Այո, նկարիչների մեջ հատկապես։ Նկարիչների մեջ, արվեստագետներին էլ նախանձը։ Հինգերորդ դստերանում դրեց կեղծավորություն, որին հարսնացրեց անհավատ և փառամոլ կրոնավորները։ Ինչ դիպուկ է։ Դուք տեսեք։ Հիմա 22 թիվը հոգևորականների, հոգևորականների տարի է, տեսնենք ինչեր կան են։ Իրենց ես ասել եմ, ամբողջ աշխարհում ամենակ մենք չունենք քահանա, ամբողջ աշխարհում մեկ, տեսնենք ինչ դուրս կգա, ինչպես իրենք կեղծավորություններ կանեն։ Վեցերորդը։ Վեցերորդյան ընդրեց սնափառություն և հանձնեց կանանց խնամքին։ Տեսեք, սնափառությունը։ Վերջում էլ 7-րդ ծնվածի անունը կնքեց բղջախոհություն ու ոչ մեկին չկարոցավ հարսնացնել, այլ թողեց, որ գնա անհայրենիք, պորնկի նման շրջի, որպեսի ամեն ոք նրանով զմայլվի և ով նրան սիրահարվի և ընդունեն նրան մտքում ու սրտում ապրի։ Վերջ։ Սատանայի 7 դստրերը։ Բա ումից է ծնվել, անիրավությունից են ծնվել այս երեխեքը, դե դուք պատկերացրեք։ Բայց ինչ դիպուկ նկարագիր է։ Հա, դե հիմա թող բոլորը դնեն, այս առակ անթատ կրկնեն լսեն։ Բայց այս առակով չենք բավարարվում, չէ, էլի պիտի լինի։ Էլի կասեմ առակ, էլի կասեմ, այս մեր հիմիկվա ժամանակներից եմ ուզում ասեմ, մի իմաստուն զինվոր պատերազմագնում, որը երկու ոտք էլ չունի։ Զինվորներից մեկը հարցնում է, այ ողորմելի, ուր ես գնում, բա ոնց ես դու փախնելու, որ դու ոտքեր չունես։ Ասում, բայց ես չեմ եկել փախնելու, ես եկել եմ կանգնեմ ու պայքարեմ։ Սա խորը իմաստ կա։ Շատ։ Այս ոտքերը չլինելը բնական է, ինքդ չէր կարա գնալ, այստեղ իմաստը խորն է, որ այ ողորմելի, ուր ես գնում, քեզ իսկում կսպանեն, չես կարող փախչել։ Նա պատասխանում է, ես չեմ գնում փախչելու, այլ եկել եմ կանգնելու ու կռվելու։ Այս են մարտիկների մասին է, որ դրա համար մեր բանակը ծեղա, որտեղ անկազմակերպեր կարգ ու կանոն չկար ու փախոսներ շատ եղավ։ Այս հաջորդը, մի մարդ իր կնոջ հետ, վայ, այս առակը մամած շատ-շատ էր պատմում, շատ, այնքան միշտ կանանց համար, այ հիմիկվա այս կանանց մասին, այս անիծողների, այդ որ ասում ենք ամուսնալուծություններ ինչ է, այդքան շատացավ, այդ կանաց պատճառով է լինում։ Մի մարդ իր կնոջ հետ հնձած արտի կողքով գնում է ու անցնում է, մարդն ասում է, տես ինչ լավ հնձած արտա, կինն ասում է, հնձած չի, խուզած է։ Այնքան են վիճում, նա ասում է, հնձած է, նա ասում է, չէ, խուզած է, կինը խուզած, ամուսինը հնձած։ Այդ մի փոքր բանից այնքան են վիճում, որ ամուսինը զայրանում է, կնոջը կցում է ջուրը, շպրտում է ջուրը, կինը էլ ընդել չի կարող խոսի, արդեն խեղդվում է, էլ չի դիմանում, ձեռքը ջրի ցանում է, սենց անում, մկրատի նման ցույցա տալի, որ էլի պետք է իր ասածը, որ նա խուզած է, մկրատ է անում, անգամ խեղդվելուց ասում, անգամ խեղդվելուց էլ կինը տենց է։ Եվ սկսում է վիճել, ինչ ասա ուզում ասի, որ ընտանիքների կարդամավը լիլավա, նայք, համա, հա, միջև մերնել էլ, թե արտը խուզածա, մի չհասկանալու, որ մի փոքր փուջ բանից վեջ առաջանում ընտանիքում, որը կրվում ընտանիքում դեպի դևերի, այն ընտանիքում, որտեղ որ վեճերա լինում մի փոքր բաներից, այդտեղ դևերի աշխատանքն է, դևերը մտնում էին ու սկսում են իրանց կեղտոտություն անել, մի փոքր բանից վեճերա լինում ու դևն իրան լավ ասկում, ուրախանում է, իսկ որ մի ընտանիքներում կա սեր ու ուրախություն ու համերաշխություն են, որ երդում են տվեկանի առջև պայստիրոջ, առջև խոնարհությունը, այդտեղ սատանան չի կարա մտնի, դևերը չեն կարող այդտեղ մտնեն։ Այս առակը թող լավ հիշեն, որտեվ շատ կարևորը, շատ-շատ ինձ, որ դիմում է, միշտ հարց եմ տալի, ձեր վեճերի պատճառը հիմնավոր ինչն է, չեն կարողանում գտնեն։ Ես պատասխան չունեն, պաստորեն, հարցի պատասխանը չունեն, մահանաներ են բռնում սրան նրան։ Այս վերջերս մեկը գրեց, չկարողացա գտնել, թողնենք մյուս հաղորդմանը, մի հարց, ոնց է կեսուրից այդքան բողոքում,
Ես երբեք այդ մի կողմով չեմ խոսացել, այն մի կողմ էլ պետք է լսեմ իմանամ, որովհետև մի քիչ իմ հարց իրենց կոպիտա դուրս գալիս իրենց կարծիքով, որ իրպես կոպիտ ու չորը իրանց ասում, որովհետև իրանց պատասխանից եմ տեսնում, իրանք իրոք զուսպեն, թե ոչ, իրանք էլ չգիտեն իմ հարցին չատեց կոպիտ գալիս, եթե կեսուրին էլ հարցնես, իմ իջալուց ընդեղ գրել է ձեր չսիրած նշանը կարիչնա, կեսուր ես, ու ամուսին էլ կույսա, դա արդեն ինձ պարզա, որտեղ կա կույս, ընդեղ կա կարիչ, որտեղ կա կարիչ, ընդեղ կա կույս, երկուսն էլ ֆիլտրացիան, հիմա նայած ով ինչպես համակրում, ես չկարողացա իրան մի անգամից պատասխանեմ, բայց կեսուրը միայն մի բանի համար կասեմ ինքը շատ սխալ է կեսուրը, որ այդ աղջիկը գրել է ինքը կարա անհարցնել դուռը բացի մտնի մեր ննջարան, սա համար մեկ սխալն է, որտեղ ննջարանը համարվում է ինտիմ սենյակ, ոչ ոք ամուսիններից բացի իրավունք չունի մտնել այդ սենյակ, անգամ կեսուրը, հենց կեսուրը, իր արդեն ինչքան էլ ընդ է կեսուրը վեճեր անի, ինչքան անիծի, ինչքան գուշակների դռներ գնայի իբր բաժանի, որտեղ տենց բաներ ասում, եթե ան մտնում ա սենյակ, ասում է չէ, նա մենք պարկած կլնենք, դեռ քնած ենք անկողնում, ինքը դուռը բացում ներս ա մտնում, դա անդաստիրակություն ա, անկիրտ, ճիշտ բան չի, ուրեմն կեսուրը սխալ ա, այն մնացած բաներին ուշադրություն չդարձրեցի։ Տիկինոսյան, դե հարս ու կեսուրների պատմությունը այդ վեճը մշտական է երևի, չկա ասում է այդպես համարյա թե ամուսնու։ Բայց ընտանիքներից հա չի ամեն ինչը լինում, ընտանիքը երեխեքի դաստիարակությունն է, պետք է դաստիարակեն, այս թող կանայք յուրաքանչյուր կին, կանանց դեմ ասում, որտեղ իրանք են հիմա պարագլուխ դարը բարձացել են, տղամարդկանց ասում են դուսուս մնացեք, թող զբաղվեն իրանց երեխաների դաստիարակությամբ, շատ կարևոր է դա, սերունդ պիտի աճի, 22 թվականը երեխաների համար լավ տարի է, նոր սերունդ է աճելու, առողջ, առույգ եւ ապահոված եւ գրագ է, տարին տալիս է այդպեսի։ Այո, եւ ամենակարևորը թող 22 թվականը ամուր ընտանիքների տարի լինի։ Այո, եւ ինքը հեքիաթային տարի է համարվում, միստիկ տարի է, ես մենք ժամանակ ունենք դեռ ասելու, մինչեւ 22 թիվ մտնելը, 22 թվականի տեղեկատվությունը կտամ ես ինչպիսի տարի է, բայց ոչ կենթանակերպերով, որտեւ ես դա չեմ ասում, թող ոչ ոք չսպասի այս նշանիս, է սպասում սրան, ասողները թող ասեն, ես չեմ ասում, ես այդպես եմ գտնում, որ չասեմ, որտեւ դա աստղաբանությունը ընդհանրապես անհատական աշխատանք է, չես կարող մի խոյել ամեն ինչ ասել։ Կենթանակերպի նշանների, եթե անհրաժեշտություն կա, կարող եք խոսել, բայց եթե դրա կարիքը չկա, ինչ իմաստ ունի։ Չէ, բայց հիմա դուք եք գառասկոպով, հիմա բոլոր ձկներին ես չեմ կարող ձեր, սրիկա ձկներ կան, խարտախ ձկներ կան, թուկ իրանող ձկներ կան, ես ոնց ասեմ, եթե ես ձեր աշխատանքը, ձեր հարգանքը, ձեր մոտեցումը չընդունեի, ես չէի գա, անկեղծ չէի գա, որտեղ ես այդ հարցերում շատ խիստ եմ, շատ։ Շատ նրբազգաց։ Բայց ձկներ կան, են անբավարարվածը։ Տիկինոսյան, գիտեք ինչն է ինձ զարմացնում, այնուամենայնիվ դուք վեցահոգի մարդ եք, որտեղ այն զզվելի վերաբերմունքը, որ շատ քիչ անհատներ ձեր հանդեպ ունեն, ամեն մեկը չի, որ կարող էր կուլ տալ։ Գիտեք, եթե մարդը կիրթ է, գիտակից է, գրագետ է, հասկացող է, եթե իրան առամարես, ինքը կհասկանա, ինքը կհասկանա։ Բայց եթե չի հասկանում։ Խփում ես ճակատին, անցյալ անգամ ասեցի, էշին պետք է խփես, որ դու էշես, ինչի Հիսուսն իշոր բարձացավ, ընդեղ ուխտել կար, ձեր կար, այդ խոնարհության հեզության համար, բայց հա խփում են, հա քոթակում են, չէ, պետք է խփես ասես, այո, ես շատ մտածել եմ, որտեղ ինձ շատ են ասում, մի կարդա, մի պատասխանի, բանտեղ մի դիր, նայացում, բայց եթե մարդ իրան լկտի պահում ու ցինիկա պահում ու կարա բոլորին վիրավորի, բոլորին, ու մի քանի հատ էլ իրան նման հավաքի կողքերը, որ դա տարածվում է հասարակությունը, ես Հայաստանը շատ եմ սիրում, ու հայերին էլ եմ սիրում, մենք մի լիքը լավ մարդիկ ունենք, այն բանակը, որի մեջքին կանգնած է, էս իմ վիճակին տան հետ կապված, շնորհակալ եմ իրանցից, ես ոնց կարող ասեմ, ես տեսնում եմ, որ իրանք իրոք սրտանց ցավում են, լաց են լինում, գրելուց ես զգում եմ, որ իրանք լաց են լինում։ Իդեպ ձեր երկրպագուների մեջ կան շատ հավատարիմ, հատկապես
երկու կանայք, մեկ Օդեսայի, չէ՞։ Իջևանից։ Բայց Իջևանյան էսպես բանը։ Այնքան աղոտքներ անում, աղոտքներ հումորով, աղոտքներ շատ անում։ Շատ-շատերը կան, որ լավ են, էլի զգում եմ սրտանց, բայց չեմ ուզում կեղտոտվի մեր, մեր հայրին չի կարելի ոչ մի վատ բան, մեր շեղումներ չի կարելի, չի կարելի, մենք մի պուճուր ենք մնացել։ Լավ, ինչ անենք, որ մարդիկ հասկանան, որ չարությունը, չարությունը ծնում։ Հիմա 22 թվականը ասեցի ինքը հոգևոր տարի է, օրենքների տարի է, պատիժների տարի այն առումով, որ ամեն մարդ իրանով, մաշկային ալերգիկ հիվանդությունները շատ կլինի, ես էլ ասել եմ, դա չընդունել հասարակությունն է։ Այն մարդիկ, որ իրա կողքինին չի ընդունում, այն մարդը, որ չի ընդունում, ով լինի իրա կնոջը, լինի ամուսնուն, կեսուրին կամ հասարակություն, իրա մոտ հիվանդություններ կլինեն։ Այդ պատիճներն ուրիշ բառ չեմ կարող ասեմ, պատասխանն է իր արակի, բայց էլի ուղեղի այդքան չափն է, որ ինքը չի հասկանում իր սխալ գործողության պատճառով է լինում, կմտածի աչքով են տվել թուղթուգիր են արել։ Ես էլ ասել եմ ձեզ, թուղթուգիրը ամոթ է, հետամնաց բան է, որ մենք դարում ենք ապրում, թուղթուգիրս որն է, աչքով տալը որն է, այո, բաժակի մեջ, որ ասում եմ, այդ մեծ աչք եմ տենում, որ այդ մեծ աչք, ասում եմ, հա, կա, դա տիրոջ աչքն է։ Բոլորիս վրա այդ աչքը կա վերևից տեսնում, հա, կամ նկարում ու սկսում հերթով, կանչում անունները բոլորիս գրված այնտեղ։ Եթե չեմ սխալվում, դուք մի առիթով ասեցիք, որ 22 թվականին շատերն են պատասխան տալու իրենց շահույթությունների համար, այդպես է, հա։ Օրենքները հիմա 14-ին դեկտեմբերի, չեմ էլ հիշում, այ գրել օրս միջև քանիսներ, մարս մոլորակը վերջապես կարիճից դուրս կգա, այդ անկարգ նշանից դուրս կգա, այդ մահերը բաները, որ կրակոցներս վերջերը սեղավ սահմաններին, գնալով կմարի արդեն։ Այս հիվանդությունները, որ կա գնալով կմարի, արդեն սկսվում է նպատակային շրջան։ Յուրաքանչյուր մարդ, հատկապես իր անձնականում, ամուսին կլինի, թե ընկեր կլինի, պետք է լինի նպատակային, ինչի համար եմ ես այս մարդու հետ շփվում։ Իդեպ ձեր ունկնդիրներից մեկը մեզ գրել էր տիգին, Լյուսյան, լավ կլինի, որ բախումները բավարարվենք սահմաններին, բայց ոչ թե խորհրդարանում, այդ ծեցկրտուկները դրանք շատ տխուր։ Խորհրդարանին ամոթ է, շատ ամոթ է, ազգ ենք ներկայացնում, ու մենք ցույց տալու։ Չնայած աշխարհում կա, նա Չինաստանը էլ տեսեք, ու Կորեան ոնց են իրար ծեծում, Վրաստան քիչ են ծեծում, ամեն տեղ էլ կա։ Եթե բաներ, որ կարդացեն առակի մեջ որ երրորդներ, այդ դա պիտի լինի, պետք չի, որ մեզ ասենք, հա ամոթ է, շատ ամոթ է, ուղղակի մեզ հայերին չի կարելի ոչ մի անարդար սխալ, ոչ մտածել, ոչ էլ ճանապարհով գնալ, ու հիմա 22 թվականը, քանի որ ասեմ, օրենքի տարի է, օրենք միան իրավական չհասկանանք, մարդկային օրենքների, բնության, հոգևոր օրենքներն է։ Ու ամեն սխալ գործողություն, ամեն սխալ միտք են տաս պատվիրանների, որ ասում եմ, եթե շնացար ինձ մոտ էլ ես, ինձ մոտ դուր ես թակել, կարող եմ ես ինձ բարոյական ցույց տալ, բայց ներքինիս լինեմ անբարոյական։ Այդտեղ պատիժ կա, եւ այն աչքերը, զգայարանները, որ կա, եւ աչքերը, եւ ականջը։ Տեսնելու ու լսելը։ Հասկանում եմ ձեզ, որ դուք շատ ցավում եք, որ նման դեպքերի ականատես ենք լինում, բայց դա ինքներդ եք ասում, անխուսափելի է։ Դա լինելու է, տեսեք, աչքերին հարվածներ շատ կտա, ես կասեմ, որ 22 թիվը մենք կմոտենանք արդեն, ասեմ, ինչը որ քեզ պետք չի, մի տես, ու քո ուզած ձևով մի տես, կխփի քո աչքերը։ Ինչ որ քեզ պետք չի, մի լսի, իմ մոտս գնալով լսողությունս վատանում է։ Անկեղծ ասում եմ, թող բոլորն էլ իմանան, որտեվ շատերի մոտ է այդ բանը կա, գիտեի թե գնացի ստուգման անոթներն է, ոչ թե ինչ-որ ականջներիս հետ խնդիր ունեմ, բայց քանի որ շատ-շատեր իմա երիտասարդների մոտ է այդ բանը լինում, բարբաջանքները չեմ ուզում լսեմ, տերը ոնց որ փագի, ես նստում եմ մի տեղ, կողքից խոսում են, բացարձակ չեմ լսում, ոչ թե չեմ ուզում, այլ չեմ լսում, չեմ, ինքը չի թողում, որ ես լսեմ ամեն անհիմն բան, անլուրջ բան, լսե, դա ինձ ոչինչ չի տա։ Մեծահասակները տեսեք, մեծանում են, ինչքան տարիքը մեծանում է, լսողությունը վատանում է, չէ՞։ Անդադար ասում ենք տարիքից, որովհետև 70-80 տարեկան մարդուն հետաքրքիր չի, թե դու այնտեղ ինչ ես ասում։
ով ինչ կամ փող աշխատեց, ով օղլի, իրան այդ պետք չի, իրան միան սեր ուշադրություն է պետք։ Դրա համար ականջները փակման, նույնն էլ երեխեքը, ծնողների վեճերն ու հայանքներ ու բամբասել անեսքներ երեխեքին հետաքրքիր չի։ Այդ երեխեք կան, որ չեն լսում։ Հիմա 22 թիվը դա է։ Ես գայարաների մասին եմ, ես միան ականջ աչք եմ ասում, այնտեղ մաշկն էլ կա, դա էլ հասարակություն է։ Թող Աստված լինի բոլորիս հետ։ Ու այդպես է, Տերը սիրում է մեզ բոլորիս, մեր հայ ազգին, մարդկությանը, իր ստեղծածն ենք մենք բոլորս, ուղղակի ամեն անգամ իմ խնդրանքը սենա, որ բարյանանք ու իրար սիրենք։ Այնտեղ մի տղամարդ գրել էր, վայ, դես զզվեցրեցիք էլի հերիքա ինչքան Աստու հավատանք։ Այդ մարդուն ինչ ասեմ։ Անհավատ մարդ։ Ինչ ասեմ, այդ մարդ ընտանիք ունի, որտեղ 13 տարեկան չի կրողը։ Ինքը ընտանիք ունի, ինքը ծնող ունի, ինքը երեխա ունի, եթե ունի արկե չգիտեմ, ու ինքը պիտի դաստիարակի ու սերունդ աճի։ Ասում եմ, տեսեք 22 թվականը լավ երեխաների ծնունդի տարի է համարվում ու պիտի շարունակվի հայ ազգի համար, այն կորածների տեղն է ինքը դուրս գալիս, բայց եթե կողքից չարը վատը կա, ինչ հետո պիտի ասեն, ասեցի լավ է լինելու, այդ անհավատ բան լավ է լինելու, այո, լավ է լինելու։ Ինձ համար, ձեզ համար լավ կլինում, որ չի հավատում, իր համար թողած լինի։ Դե եթե մարդը չի հավատում, չի։ Ում էլ հետաքրքիր չի, թող չլսի։ Իհարկե։ Որ այդքան անդուր բաներ գրում են, ինչ են լսում, ես չեմ հասկանում։ Միջև վերջ լսում են, է, ու սկսում են, եթե քեզ հետաքրքիր չինչ ես գրում, մի հիմարի մեկը գրել է, ես նայում եմ, որտեղ հա ծիծաղում եմ, շատ լավ է։ Ուրախ մարդ է, թո ծիծաղի, որ իմանամ, այտենց բանը անդատ մի բան կասեմ, մամաս միշտ ասում էր, մատը տնգում են, ծիծաղում են մարդիկ, հա տենց կանեք, թո ախնդա։ Բարի բախտաբար ձեր հետևորդները շատ լուրջ մարդիկ են։ Լուրջ մարդիկ կա, նայա։ Եվ շատ կարևոր բաների մասին են մեզ գրում, ինչ-որ տեղ նաև ուսուցողական է։ Որ իրանք շնորհակալ են, առանց ինձ տեսնելու մեթ հանդիպելու, ու ես եթերով, որ իրանք ընտանիքում մտածելակերպը դեժ միջի անգամ երիտասարդների փոխվել են, ու շնորհակալ են, դա արդեն բավական է։ Ես ձեզանից շնորհակալ եմ, ու ձեր բաց թիվից էլ շատ շնորհակալ եմ։ Ինչ, եզրափակենք այսօր։ Հա, մերիքա։ Այսօր որոշեցինք, ժամանակի չուտ փակենք։ Որոշներին ծիծաղացնել տվեցինք, միջև սպասենք հաջորդ կիրակի, տեսնենք էլ ինչ առաջ կգտնենք։ Ես կարծում եմ, որ անհաջողությունների շրջանը ձեզ համար ամենայն դեպս դարձավ փակվում է։ Փակվում է։ Ու շնորհակալ եմ Լևոն Բաղդասարյանից, գրագետ եւ սրտագիտ։ Տեսնեք, ինչպեսի ազնիվ, անաչար, անշահախնդիր փաստաբաններ էլ կան։ Հա։ Այնպես իմիջանալով ձեր շնորհիվ պարոն Բաղդասարյան դարձել է նաև Բաս TV-ի լավագույն բարեկամներից մեկը, եւ մենք նոր տարուց հետո նրա հետ որոշել ենք մի շատ հետաքրքիր հեղինակային ծրագիր իրականացնել։ Մեր հաղթանակը կնշենք ստեղ շամպայնով։ Հա, շատ լավ։ Դե ուրախ եի մեր հանդիպման համար, հերթական։ Իսկապես երբեք մի հուսահատվեք։ Միշտ ասում եմ, դուք եք մեր ասում, որ հուսահատվել չի կարելի, անգամ ամենածանր վիճակից Տերը մեզ ճանապարհ է ցույց տալիս, բոլոր դռները չի որ փորձություն է, որ պիտի լիներ։ Այո, չեմ հուսահատվել երբեք։ Ես ուզում եմ իսկապես շնորհակալություն ասել սիրելի բարեկամներ, այսօր գուցե մի քիչ կարճ ստացվեց մեր զրույցը Տիկին Լյուսյայից, բայց գիտեք, զրույցի երկարությունից, կարճությունից չի կախված բովանդակությունը։ Կարծում եմ, այն հիմնական ասելիքը, որ նա ուներ, հաղորդեց մեր հերոստատիտողներին, և ես էլ ձեր անունից նրան մաղթում եմ իսկապես նորանոր հաջողություններ և առողջություն։ Շնորհակալ եմ։ Այսօր այդքանը, սիրելի բարեկամ։ Հրաժեշտ ենք տալիս հոգեբան աստղաբան Լյուսյա Հակոբյանին, և հաջորդ կիրակի սպասեք նրան նորից Բաց TV-ի տաղավարում։ Ցտեսություն։